Վերջնական թիվ չեմ կարող ասել, ես կարծում եմ, որ մենք բժշկական հատուկ համապատասխան ծառայությունների թվերը կհրապարակեն, ես կարող եմ միայն մի լավ լուր ասել, որ մեր մոտ շնորհիվ մեր բժշկական ծառայության բարձր որակավորման և փայլուն աշխատանքի, ուրեմն վիրավորվածների մոտ 30%-ը 24 ժամվա ընթացքում ըստ էության ստանալով համապատասխան բուժ օգնություն վերադառնում է շարք։ Դա բավականին լավ ցուցանիշ է կոնֆլիկտների ժամանակ, եթե մանավանդ հաշվի առնենք, որ կողմերը հրետանային միջոցներ կիրառում են շատ խիտ, օրական տասնյակ հազարավոր արկեր, չգիտեմ, հրանոթային կամ փոքր կամ միջին և մեծ տրամաչափի։